մեր տունն էի, թոռս ու աղջիկս իրանց տունը, երկու տունն էլ ցխվեց, ավելի շատ աղջկաս տունը, թոռս դե վատացավ, վախեցավ, հիմա հիվանդանոցում վիրահատվեց, ձեռքը թե ոնց ա իլե, չգիտեմ, սաղ փրթված։ Չեմ իմանում ինչ ոնց էր, ուղղակի երեխեն տենց ամբողջ արյուն մեր հարևանի տղեն հասցուց հիվանդանոց, մենք էլ վազքով գնացինք ու անմիջապես տեղափոխեցին Երևան, վիրահատման, վիրահատեցին, հիմա Հիմա վիճակը ոնց է, ինչպես են գնահատում, քանի տարեկան է։ 15, ոչինչ, ասում են ոչինչ, տղա, տղա, տենց։ Ձեր մեքենան է սա եւս։ Էս իմ աղջկա մեքենան ա, էն իմ աղջկա, էն երկրորդը։ Սա էսի ամբողջությամբ սենց։ Էսի էն կողմ էր կանգնած, ոնց ա քամին թեքեղ, էսին տենց էր կանգնած, էն մեկ էլ ավտոն էլ սենց դեմը։ Քամին էսի բերե խփեին ավտոյ, լրիվ էսի ցխվել ա, էնի նոր առած մեքենա, էն էլ ընդ էա տենց էլ է, չգիտեմ ինչ ա լինելու։ Ձեր շենքում այլ բնակարաններ եւս, հա, համատարած ա եկա ամբողջ ավերածությունը։ Օրինակ մեր տունը ճիշտ ա, տենց ամեն ինչը սենց փոշին բան լցվել ա, բայց չի ջարդվել, իսկ էս մեկ էլ աղջկաս տունը ջարդվել մի մեծ այդ կրիշից բանը մտել էր տուն, երևի էդ է էլի այդ երեխու ձեռը կտրել։ Թեղեր ա այսինքն Հա, շիֆերը տենց այդ ժեշտից մտել ան, ապակուց խփել, կեսով մտել, տենց լրվել կանգնել ա, մի սարսափելի վիճակ, տունը չգիտեմ ինչ կարգավիճակում։ Երևի տեղ ա երեխու ձեռքը կտրվել, չգիտեմ։ Դեռ հիվանդանոցում է ձեր թոռնիկը, թե Հա, դուրս են գրել։ Երևան, չէ, չէ, երեկ վիրահատել են գիշերը, հիմա այնտեղ ա, նենց չի որ լավ ա վիճակը, այդ ինչ են ասում, կտրվում ա։ Ինչերն ա կտրվում։ Ջլերը։ Ջլերը, այն մեկը 3-4 տեղով, այն մեկը, չգիտեմ, վերջ։ Այստեղ ինչ փայտ ա դրած։ Էդի մենք ենք դրել, որ էսի չպոկվի, ընկած էր գետին, սենց դզինք դրինք, դե իրանք գնացել են հիվանդանոց, իմ հարսը, իմ տղեն, իմ աղջիկը, երեխու հետ, հələ ոչ մեկը չի եկել։ Իսկ համարները դրանից պոկել կարելի է, թե դուք եք հանել։ Չէ, պոկած էր, բայց փայտը ներսում։ Ներսում են դրել, հա։ Տենց, տղաներ, տենց կարգավիճակ։ Երկար ժամանակ է այստեղ ապրում եք, հիմա երևի չի արձանագրացել։ Հա, դե շենքը ոնց բան այլ է, ստացել ենք, ապրում ենք։ Նման երևույթ երբևէ չի եղել։ Չէ, չէ, սենց բան երբեք չէր ելել։ Ինչքան մեր ես ունեի տեղ այն մի հատ բան կա, այն երրորդ հարկում ձողը, ըտե երկու ձող, վրեն նորից ձողեր, շիֆեր, ըտե տենց փակ, սենց կանգնած նայում եմ, պոկեց տարավ քամին։ Ես սենց բան, ես 52 տարի ապրում եմ Ապարանում, բայց ես սենց բան չէի տեսել։ Սարսափելի վիճակ, սարսափելի լույսերը պոկվան, էն ինչ էր կատարվեց, Աստված հետու հեռու։ Հոսանքազրկվեց։ Ամեն ինչը միանգամից սենց կայծակը, կարկուտը, այդ քամին, այդ ինչ էր, որ ասեմ ես գիտակցության կորուստ ունեցա, դու հավատացեք։ Այտենց էլ իջանք, սաղ թողեցինք, երեխին էլ տարան հիվանդանոց, ստե տարանք հիվանդանոց, ստե ասին իրանք չենք կարա այդ ջլերը կտրված, մենք ինչ կարանք, ուղարկեցին Երևան, ամբողջ գիշեր վիրահատեցին, հիմա չգիտեմ։ Մի ավտոն էլ են մեկ էն էլ ա ցխվես ա։ Նայեք, ցույց կտա՞ք։ Էս մանր մունր է ծախված ա, թե ինչն ա, չգիտեմ, հələ չեն եկել, երեխեն չի եկել, չեն տեսել երեխուն հիվանդանոցում, նենց չէ, որ իրավիճակն էլ լավ է, տունն էլ պատուհանը տենց ջարդվել է, այդ շիֆերը մտել ա ներս, տենց եկան հանին, ապրի մեր պես քաղաքապետը ուղարկեց, եկան հանին, լավ տերականում էլ չգիտեմ ինչ ա լինելու, տղաներ ջան։